միջոցներն են եղել թե ոչ, որ եթե ունեք այդպիսի տեղեկատվություն, որովհետև դեռևս մենք ապագայում պետք է պարզաբաններ ստանանք, կարծոք այդ գումարը այն ամենայնիվ հիմնադրամի միջոցներն եղել եւ ծրագրի մանրամասնությունների վերաբերյալ եւ հաստատում արդյոք ծրագրային ցուցանիշները, որոնք որ նկարագրված են, թեև թերի, բայց որոշակի նկարագրում ունեն այստեղ տված, հաստատում եք դուք անձամբ հետևել եք կամ համակարգի միջոցով ստացել եք հաստատումը, որ այս աշխատանքներն իրականացվել են եւ հավելյալ տեղեկություններ, որը որ կուզենաք փոխանցել ժողովուրդ։ Շատ լավ։ Առաջի հարցին, ավելի շուտ առաջի չէ, ընդհանրական հարցին ես ուզում եմ ընդհանրական պատասխան տալ, թե արդյոք այս միջոցները Հայաստան համահայկական դրամի միջոցներն են, հետևյալ դրամաբանությամբ, որ ինչպես գիտեք, մեր բյուջեն մի զամբյուղ է, որտեղ տարբեր աղբյուրներից միջոցներ են կուտակվում, սկսած մեր հավաքած հարկերից, մեր վճարած արտաքին պարտքերով ներգրաված միջոցներից, նաև այս դեպքում ավելացել է նաև Հայաստան համահայկական հիմնադրամը եւ այդ միջոցների շրջանակներում կոնկրետ մեր գերատեսչության հավելյալ առաջացած ֆինանսական ծախսերի ֆինանսավորումը տեղի ունեցել։ Եվ ձեր ներկայացված տեղեկատվությունը հիմա իմ մոտ էլ կա, ես փորձեմ ներկայացնել կոնկրետ այս ծրագրով ինչա իրականացվել։ Ուրեմն, երբ որ ռազմական դրությունը հայտարարվեց, մենք թե մեր գործող պլաններով, այսինքն ամեն գերատեսչություն ռազմական դրությունը հայտարարելու ժամանակ ունի իր պլանը, եւ թե իրավիճակը գնահատելով պարտավոր էինք հավելյալ միջոցներ տրամադրել առաջացող խնդիրները լուծելու համար, եւ այս դեպքում մենք երկու խնդիր ունենք առաջացած։ Մեկը դա պատերազմի պատճառով վիրավորված մեր զինծառայողների եւ ոչ միայն զինծառայողների, նաեւ քաղաքացական անձնաբուժողության կազմակերպումներ, եւ երկրորդը հարցակման հետևանքով Արցախից տեղահանված եւ Հայաստանից տեղափոխված քաղաքացիական բնակչության ամենօրյա բժշկական սպասարկում, ռուտին։ Երկուսի մասով էլ շատ արագ, եթե տեսնում եք, առաջի որոշումը ընդունվել է 04-10, այսինքն հոկտեմբերի 4-ին, հետևաբար պատերազմի սկսելուց 7 օր հետո։ Եվ մեր ֆինանսական թիմը հաշվարկներ իրականացնելուց հետո դուրս է եկել այդ թվի վրա 1.8 միլիարդի վրա, նախնական գնահատելով, թե ինչքան բեռի մասին կարող է խոսքը գնալ մեր ունեցած այդ պլանների շրջանակներում եւ մոտավոր գնահատականով, թե ինչքան Արցախից տեղահանված քաղաքացի պետք է սպասարկենք Հայաստանի Հանրապետությունում։ Եվ որոշումը կայացվել է, նաև ուզում եմ միանգամից ասել, որ նաև այս որոշման եւ այս օպերատիվության շնորհիվ է, որ բոլոր բժշկական հաստատությունները, որոնք այս գործում ներգրաված են եղել, ոչ մեկ չի արել այս ծառայությունները իր հաշվին, ինչպես հաճախ տեղի ա ունենում։ Եվ մենք բոլոր բժշկական կազմակերպություններին փոխհատուցել ենք թե վիրավորների բուժման ծախսերը, իսկ դրանք տասնյակ բժշկական հաստատություններ են, հիմա չեմ ուզում նաև դա պետական գաղտնիք է բացահայտել, նաև Հայաստան տեղափոխված արցախցիները բոլորը կցագրվել են հայկական բժշկական հաստատություններին, պոլիկլինիկաներին, ներադրվել ուղեգրման համակարգ, երբ որ պոլիկլինիկան ուղեգրում է հիվանդանոց, եւ նույնը տեղի ա ունեցել այդ քաղաքացիների համար, այսինքն այս փողերը ծախսվել է այդ նպատակով։ Ինչ վերաբերում է նվազեցմանը եւ ավելացմանը, դա էլ պայմանավորված է եղել ընթացքում կարիքի ճշգրտումով, այսինքն երբ որ մենք հասկացել ենք, որ հնարավոր է անհրաժեշտություն չլինի այլևս այդքան գումար ծախսելու եւ վերաբաշխում ենք արել, եւ հետո նաեւ հակառակ վերաբաշխում ենք արել, դա կարող է թվալ ի սկզբանե, որ օրինակ թերի աշխատանքի արդյունք է, ի սկզբանե սխալ պլանավորման, բայց ես հակառակյում եմ համոզված, հակառակը շատ օպերատիվ եւ ճկուն աշխատանքի արդյունք է, որ վերջում բացեր չմնան, չվճարված գումարներ եւ հակառակն չմնա, որ չմնա ավել գումար, որը բյուջետային տարվա պատտվելուց հետո ավտոմատ վերադառնում է բյուջեի որպես ֆինանսավորման աղբյուր։
Հետևաբար անցնելով ամենավերջի հարցին, ես ամբողջությամբ համարում եմ, որ այս միջոցառումները իրականացվել են, դրա մասին են վկայում թե զուտ փաստաթղթերը այդ ծառայությունների ընդունման հանձման, որոնք որ առողջապահության նախարարությունը այդ բոլոր իմ նշած տասնյակ բժշկական հաստատությունների հետ արել է, եւ թե իրական կյանքը ես կարող եմ ասել, որ մենք որևէ հատուկեն բացառությունները չեմ բացառում, որ կարող է ինչ-որ մեկի թերացման պատճառով պրոբլեմ ունեցած լինենք, բայց որևէ ինստիտուցիոնալ խնդիր այս երկու խումբ մեր քաղաքացիների բժշկական օգտան մասով չեն ունեցել եւ ոչ որս էլ չունենք ըստ էության, որտեղ շարունակվում են այս երկու ծրագրերն էլ, բայց տարբեր արդեն ֆինանսավորման այլ ֆինանսավորման աղբյուրներով։ Բանը թույլ չեն երկու ճիշտ